Բարև բոլորին, ժողովուրդ ջան, այսօր մի հատ հետաքրքիր բան եմ ուզում ցույց տալ ձեզ։ Վերջապես հասավ իմ նոր կրիպտո wallet-ը, Tangem wallet-ա կոչվում, ահա սա։ Հիմա միասին unboxing կանենք։ Ու անկեղծ ասեմ, առաջին տպավորությունը շատ ուժեղ էր։ Սովորաբար մարդիկ կրիպտոն պահում են ինչ-որ բորսաներում, ինչ-որ հավելվածներում, բայց իրականում եթե ուզում ես ավելի ապահով պահես քո միջոցները, պիտի ունենաս սեփական wallet-ը, որը որ նոր եմ պատվիրել ու եթե ընթացքում հետաքրքրի, այս վիդեոն շատ view-եր հավաքի, մանրամասն արդեն YouTube-յան ալիքում վիդեո կտեղադրեմ։ Tangem-ի ամենահետաքրքիր մասը այն է, որ սովորական wallet չի, սա աշխատում է քարտով ու նույնիսկ հետը մատանի ունի։ Դա ըստ ցանկության է, այսինքն կուզես մատանիով կպատվիրես, կուզես միայն քարտը կպատվիրես։ Հեռախոսիդ մոտեցնում ես քարտը կամ մատանին ու wallet-ը բացվում է։ Տեսքը շատ մինիմալիստիկ է ու շատ մաքուր է, հատկապես մատանին, այդ արդեն մի հատ ոնց որ ուրիշ level լինի։ Ու ինչ ա ինձ դուր գալի, սա նախատեսված է նրա համար, որ քո պրիվատ այդ բանալիները մնում են քո մոտ, այսինքն ուրիշի սերվերներում չեն գտնվում։ Այսինքն դու ես վերահսկում քո կրիպտոները։ Հիմա մարդիկ նույնիսկ մեծ գումարներ են պահում սովորական բորսաներում ու չեն էլ մտածում անվտանգության մասին, ու այդպիսի wallet-ները հենց դրա համար են նախատեսված։ Ի դեպ, setup-ը ինքը ընդհանուր շատ հեշտ է, ներբեռնում ես հավելվածը, մոտեցնում ես քարտը կամ մատանին, մի քանի քայլ անցնում ես ու վсё։ Ոչ մի ինչ-որ բարդ բաներ չկա, ոչ մի դժվար կարգավորումներ չկա։ Ինձ հատկապես շատ դուր եկավ, որ ինքը շատ արագ է աշխատում, մենակ պետք է հեռախոսդ ունենա NFC-ի հնարավորություն։ Անկեղծ ասեմ, եթե կրիպտո եք օգտագործում, հատկապես երկարաժամկետ պահելու համար, նման կաշելյակներ ունենալը շատ կարևոր է։ Ու Tangem wallet-ը հենց այդ տարբերակներից է, որ համ շատ հեշտ է, համ շատ մինիմալիստիկ, շատ սիրուն ու ժամանակակից է։ Ես մի քանի օր կօգտագործեմ, կտեսնեմ ոնց է պահում իրան, ու եթե հետաքրքիր լինի, հետո ավելի մեծ վիդեո կանեմ արդեն YouTube-յան ալիքում։ Հիմա եկեք բացենք ու տեսնենք ինչ ունենք առկա իրա մեջ։ Ուրեմն բացում ենք, մեջը մատանին է, ես մատանիով տարբերակն եմ զակազ տվել, հետը ունի նաև երկու քարտ։ Ուրեմն սենց հետաքրքիր սև գույնի մատանի է, օբսիդիանի տեսքով, ու հետը ունենք երկու քարտ։ Ահա այսպիսի տեսք ունի ինքը, սև գույնի, ուղղակի վրան գրած է իր անունը և լոգոն։ Ուղղակի մտնում ենք հավելված ու քարտը այսպես պահում ենք մեր հեռախոսի ետևում ու բացվում է։ Մեր password-ը գրում ենք և վերջ։ Մի խոսքով շատ հետաքրքիր wallet է ու շատ-շատ եմ մանեկե շատ ապահով wallet-ներ, ու որոնցից մեկը նաև Ledger-ն է և երկրորդը Tangem-ն է։ Ուրեմն ես սա կփորձեմ և մոտակա շաբաթների ընթացքում ևս մեկ տեսահոլովակ կնկարեմ, թե ոնց ենք արդեն իրան կիրառելու։